Բարև ձեզ, հարգելի ժողովուրդ, բարև երկիր, բարև ազգ։ Այս ուղիղ եթերս այսօր ամսի 18-ն է մայիսի 2026 թվական, վերնագրել եմ «Մարդ հավատացել», ավելին, որպես փորձառու բժիշկ խորհուրդ եմ տալիս Նիկոլ Փաշինյանին քննադատական հարցեր կամ ձեր քննադատական անհամաձայնություն արտահայտող դիրքորոշումը ներկայացնելուց առաջ անպայման պետք է զգույշ լինել և պարտադիր է պատվաստված լինել փայտացման և կատաղության դեմ։ Սա անպայման է։ Հա։ Կամ այդ հարցերը տալուց հետո, որովհետև փայտացման ու կատաղության դեմ պատվաստվում են այդ վտանգավոր իրավիճակն ապրելուց հետո, բայց քաղաքական ձևակերպման մեջ այս անճշտությունը կարելի է մի կողմ թողնել։ Սկսենք նրանից, որ այսօր ուրեմն մի հիմար տեսանյութ է տարածվել, որտեղ սև հագած դիմակավոր մի քանի հոգի ընդգծված, կրկնում եմ, ընդգծված Արցախի բարբառով սպառնալիքներ են հնչեցնում մեր սիրելի վարչապետի հասցեին, հիմար սպառնալիքներ, մի լուրջ բան չկա։ Եվ ամենակարևորը, որ դա տարածում է ով, Սիվիկը, Սիվիկ AM-ը, Սիվիկ AM-ը գործող իշխանությունների գրպանային լրատվամիջոցն է, որը նույնիսկ լրատվամիջոց ասելը շատ կլինի իրանց համար, ավելին, ամբողջ մեդիա մամուլ ինստիտուտին վիրավորանք կարելի է հասցնել, եթե Սիվիկ AM-ին, դա իմ կարծիքն է, ես այդպես եմ գնահատում, եթե Սիվիկ AM-ին որակենք որպես մամուլի միջոց, մամուլի ինստիտուտը ներկայացնող լրատվական։ Հա, այդպես գրպանային էժանագին լրատվամիջոց է։ Ավելի շատ պրոպագանդա անելու համար, քան թե քարոզչական մեքենա է դա, ոչ թե լրատվամիջոց, քարոզչամեքենա։ Ու այդ քարոզչամեքենան քարոզում է այդ փիս-փիս բաները։ Քարոզչամեքենան այդ փիս-փիս բաներն է քարոզում։ Ստե հարց առաջանում, չէ։ Հետո ով կա չկա պարապ զբաղված գործող իշխանությունների սազանդարներից, ես կաշխատեմ հնարավորինս կոռեկտ արտահայտվել ստեղ, բայց հասկանում եք, չեմ կարա պես բացարձակ, այսպես ոսկեղենիկ հայերենով։ Գուրգեն Սիմոնյանի պես չեմ կարա խոսամ։ Սենց տնից չեմ կարա խոսամ Գուրգեն Սիմոնյանի պես, բայց այսօր հատկապես այս թեմաների հետ կապված չեմ կարա տենց ներկայացնեմ։ Հա, ուրեմն եւ ով կա պարապ-սարապ սազանդարներից գործող իշխանությունների, այս հարցին հատուկ անդրադառնում, որ իրանք հատուկ ռեկլամ անեն, իրանք հատուկ այսպես ոնց որ թե տեսեք, այսպիսի մի հատ հարց կա։ Այսինքն, էսի որ բանատեղ չանցնի, կարող է մի հատ բեմականացնեն, էլի, մի հատ այդպես փիս-փիս բաներ բեմականացնեն, ինչա թե ինչա թե ՔՊ-ի ռեյտինգը ոնց հասկանում եմ, չի ձգում։ Իրանց ուզածը, թե 63% չեն ձգում, թե 67% չեն ձգում, թե 50 պլյուս 1% չեն ձգում, ես չգիտեմ իրանց ստատիստիկ տվյալները, իրանց իրականացրած, բարև Հրայր ջան, իրանց իրականացված սոցհարցումները ինչ արդյունք են տալիս, բայց մարդիկ չեն ձգում ու հիմա ամեն գնով որոշել են բան անել, ձայն հավաքել, ուշադրության կենտրոնում լինել։ Ինչ հնարավոր է արեցին, ինչ հնարավոր է։ Տո էլ պերաշկի կուկուռուզ խեղդել, էլ բաժանվել, ամուսնալուծվել, էլ, չգիտեմ, նորից վերամիավորվել, էլ ինչ ասեմ, ինչ հնարավոր է արել են։ Էլ եվրոպացիներին բերեն, հեսա առաջիկայում պարադ են պատրաստվում իրականացնել, ինչ քայլ հնարավոր է արել են, էլի չի ձգում։ ՔՊ-ն չի ձգում, ՔՊ-ի համակիրներ, ես ձեզ հարգալից կվերաբերվեմ, եթե դուք ինքներդ ձեզ հարգալից վերաբերվեք։ Ամենայն հարգանքով եմ ասում, ժողովուրդ, մի կորցրեք ձեր մարդկային դեմքը, մի վերածվեք ամբոխի կամ խառն ամբոխի։ Ես ձեզ հարգալից եմ վերաբերում, ձեր ՔՊ-ի համակիրներն եմ ասում։ Ես ձեր քաղաքական հայացքներին էլ եմ հարգալից վերաբերում։ Միայն խնդրում եմ, Դուք ինքներդ նախ ինքներդ ձեզ հետ հարգալից եղեք։ Շակալների ոհմակի պես ձեզ մի պահեք, այն որ մեկը հարց է տալիս քարոզարշավի դուրս եկած վարչապետին։ Այնտեղ որ ասում է վարչապետի հետ ես խոսում, Նիկոլն է ասում, քեզ մի քիչ զգաստ պահի կամ այնտեղ մի հատ զինվորականի ասում է ձեռներդ իջացրա մի հանդիպման ժամանակ։ Դուք այդ քարոզարշավում վարչապետ չեք, դուք ընդամենը մի հատ թեկնածու եք։ Թեկնածու, որը ուզում է դառնա վարչապետ 8 տարի պաշտոնավարելուց հետո։ Այնց որ ձեզ վարչապետի տեղ մի դրեք, ընկեք քուչեքը, հետո մարդկանց էլ ասեք, թե քեզ զգաստ պահի, քեզ հավաք պահի, վարչապետի հետ ես խոսում։ Վարչապետի հետ չի խոսում։ Թեկնածուի հետ է խոսում, քաղաքական ուժի ղեկավարի հետ է խոսում։ Այս ամեն ինչին բացի 8 տարի այս երկիրը պատուհասների մեջ մտցրած եւ հնարավոր բոլոր պատուհասներով անցկացրած մարդու հետ է խոսում։ Եվ սկսեմ Նիկոլի կողմնակիցներից, էսի երկու օր առաջ Նիկոլ Փաշինյանի դրած հարցումն է, որ վարորդական իրավունքից զրկված անձանց խմածության համար, ալկոհոլի օգտագործման համար նախորդ գրառումը առաջարկում է առանց քննությունների 1 տարով ստուգողական փորձաշրջան տալ մեքենա վարելու, որովհետև այդ մարդիկ քննություն չեն կարող հանձնել։ Մարդիկ քննություն չեն կարող հանձնել։ Եվ 75%-ը հարցվածների, սա տասնյակ հազարավոր ձայներ են, այսինքն 10,000-ից ավել ձայներ են։ 75%-ը կողմ է եւ 25%-ը դեմ։ Այս հարցին ես դեռ կանդրադառնամ, բայց խնդրեմ, էսա մեր ժողովրդի եւ Նիկոլի ընտրազանգվածի դեմքը։ Ավելի լավ անալիզի թուղթ, որի վրա կարելի է դիագնոզ դնել, գոյություն չունի։ Ես շատ եմ քննադատել մեր ժողովրդին իր քաղաքական տհասության համար, իրավունքի գերակայության ընկալման բացակայության համար եւ այլ եւ այլն։ Եւ նույն բաներում մեղադրել եմ մեր իշխանություններին եւ մեր քաղաքական էլիտաներին։ Խնդրեմ ապացույցը, ով որ իմ հետ համաձայն չի, ով որ ասել է Հայկ ջան, շատ խիստ ես ասում։ Խնդրեմ, 75%-ը ծալած ունենա իրավունքի գերակայություն, օրինականություն, ծալած ունենա։ Ինչ կանեի ես, եթե ես ղեկավարն էի, կարճ էս հարցի վրայով անցնեմ, որտեվ ստեղից է սկսում։ Այս են մարդիկ են, ովքեր Նիկոլի կողը ծափ են տալի, Նիկոլ վարչապետ։ Էս մասսան է։ 75% այ մարդ։ Ուրեմն լսեք, եթե քննությունը դժվար է, քննությունը պետք է ավելի պարզ դառնա։ Ես ինքս որոշեցի հարցերին պատասխանել, մտել եմ 10-ից ավել տեստեր եմ արել։ Միջինում 75% ճիշտ պատասխան եմ տալի, դա բավարար չի անցնելու համար, անկեղծ ասեմ։ Եղած հարցերը կարդալով, բայց ինչ եմ նկատում, ինչ դիտարկում եմ անում այդ քննությունների հարցերին։ Այս մարդիկ, ովքեր չեն կարող քննություն տալ, այս մարդկանց պետք է օգնել, որպեսզի իրանք քննություն տան։ Դու չես կարա օրինական ճանաչես, որ այն մեկը քննություն տալով է պրավա ստանում, այս մեկը առանց քննություն տալու պրավա պետք է նորից ստանա։ Չի կարա տենց բան լինի, օրենքի առաջ բոլորը հավասար են։ Ինչ մի բարդ բան կա։ Իսկ եթե դու սկսում ես սենց հարցեր դնել քվեարկության ու սրա հիման վրա որոշումներ կայացնել, նու, հա, պլեբիսցիտարիզմ է կոչվում, պլեբիսցիտար դեմոկրատիա է կոչվում, ավտորիտարիզմ է կոչվում, պլեբիսցիտար, այսինքն օրենք, կարգ, դատարան, տենց բան գոյություն չունի։ Գոյություն ունի մենակ ժողովրդի խառնամբոխների կարծիք։ Բացարձակ ժողովրդավարություն, ինչպես սիրում են մեկ-մեկ ասել մեր քաղաքական ավագ ընկերները։ Ավագ, բայց հին գաղափարներով, էլի, հնացած գաղափարներով մեր ընկերները։ Սա բացարձակ ժողովրդավարություն, սա անկապություն է, ընկեր։ Երկիրը չի կարա լինի միայն քվեարկության վրա։ Օրենք ու կարգ գոյություն ունի։ Խնդրեմ, սրա մասին մի օր հետո առանձին կանդրադառնամ, բայց ստեղից գալիս ենք արդեն այն մեծ հարցին։ Այս ժողովրդի մեջ այն 25%-ը պետք է այն 75%-ին հեծնի, որպեսզի երկիրը երկիր դառնա։ Եթե այն 25%-ը այն 75%-ին բռի մեջ չհավքեց, երկիրը երկիր չի դառնա, դառնալու է ախոռ, ոնց որ հիմա կա։ Ախոռ։ Միշտ բոլոր հանրություններում հաջողված գոյություն ունի էլիտա եւ գոյություն են շարքայիններ։ Եթե բանակը ամենակատարյալ օրինակն է, թեև ամբողջությամբ չի արտահայտում պետությունը, բայց եթե բանակում քվեարկությունով որոշեն զորքերը ոնց են դասավորում, ոնց են սպառազինվում, ոնց են հարձակվում, ոնց են նահանջում, ոնց են պաշտպանվում, այդ ա լինում այն, ինչ որ լինում է։ Ելնում այն, ինչ որ եղավ 20 թվականի պատերազմի արդյունքները եւ դրանից հետո եկած ողբերգությունները։ Միշտ լինում է էլիտա, ու այդ էլիտան առաջնորդում է ամբողջ ժողովրդին։ Էլիտան ժեխ է, պրավալ է գնում ամեն ինչ։ Էլիտան էլիտա է, ամեն ինչ ընկնում է տեղը։ Ու հիմա այն 25%-ը պիտի հեծնի այն 75%-ին, բառիս քաղաքական իմաստով։ Կրկնում եմ, բառիս, ով լավ կզգա սրանից, ով վատ կզգա, կներեք, мне пофиг։ Եղավ։ Հիմա, այո, այդ մարդիկ ասում են, ընկեր, քննությունը չենք կարող տալ։ Ուրեմն պարզեցրու քննությունը։ Օրինակ, այնտեղ հարցեր կան, ինչքան պետք է լինի ավտո պագրիշկայի բանը, պրոտեկտորի բարձրությունը։ Հանեք այդ հարցերը։ Բժշկական հարցեր կան առաջի օգնության։ Հանեք այդ հարցերը։ Պարզեցրեք այդ քննությունը բոլորի համար անխտիր։ Հարցը գրական ձևակերպած է, երբ կարդում ես, չես հասկանում ինչ է ասում։ Այդ հարցերի մեջ փակագծերում նշեք խոսակցական տերմինները կամ խոսակցականը այդ երթևեկության կանոնների, որպեսզի վարորդը, որ քննություն է հանձնում, դու ուզում ես ստուգես գիտելիքը, չէ՞, խո բան հայոց լեզվի գրականության քննություն չի դա։ Հա, ուզում ես տնաս այդ մարդը օրենքները գիտի, թե չէ։ Պարզեցրա այդ քննությունը։ Փուլ-փուլ թող հանձնեն։ Մի օր թող գան ճանապարհային նշանները հանձնեն, չգիտեմ։ Մի օր գան այն մյուս խնդիրները հանձնեն։ Մի օր փուլային սարքի, դպրոց սարքի, թեկուզ օնլայն, որտեղ պարտադիր զրկված վարորդները պարտադիր ամսվա մեջ, շաբաթվա մեջ մի օր կգնան դասի կամ օնլայն կկպնեն դասի։ Բացատրի այդ մարդկանց, օգնի։ Ոչ թե ասա, ծալած ունենամ օրենքն էլ իրավունքն էլ։ Ինձ մի քանի տասնյակ հազար, չգիտեմ քանի հոգի են այդ պրավայից զրկված մարդիկ, 20-30 հազար թող լինեն, 5 հազար թող լինեն։ Այդ ձայների խաթր ծալես ամբողջ իրավակարգը դնես մի կողմ, ասես եկեք քվեարկենք այս մարդկանց բանը, թույլտվություն տանք, որ գնան քեզ քվեարկեն, ասենք դրանից էլ լավ ընտրակաշառք, առողջության ապահովագրություն ես խոսում անընդհատ։ Թոշակների բարձրացում ես խոսում։ Այդ ամեն ինչը եղել է հունվարի 1-ից էս կողմ։ Բա 8 տարի ինչ ես արել այս երկրում։ 8 տարի այս երկրում ոչինչ չի եղել, որ չունես պատմելու բան, ինչ պատմես։ Ինչ եղել է հունվարի 1-ից էլ։ Կարող է 4 ամսվա վարչապետ ես։ Կարող է 4 ամսվա իշխանություններ ենք ոտից գլուխ։ Բա խի պատմելու բան չունեք այդ 8 տարվանից։ Խի ա մնացել 4 ամսվա ընտրակաշառքների վրա, ինստիտուցիոնալիզացված ընտրակաշառքների վրա, ապօրինի ձևով կամ անկազմակերպ ձևով, առողջապահության ապահովագրությունը խիստ անկազմակերպ, թոշակների բարձրացումը ապօրինի կերպով։ Բացահայտ ընտրակաշառքներ։ Հիմա էլ սա է բացարձակ ապօրինությամբ, այսպես գլխին խառն ամբոխը հավաքած, որոշել է անցկացնի։ Այն 25%-ը այն 75%-ին բռի մեջ պիտի հավաքի։ Ճիպոտը պիտի վերցի ու ցույց տա, ինչա նշանակում երկիր, ինչա նշանակում պետություն։ Այն ժողովուրդը, որ ամբիցիա չունի, նա չի կարող ունենա պետություն։ Պետություն ունենալը դա ամբիցիա է, դա նկրտում է։ Պետությունները, որ երկնքից աստղեր են ուզում իջացնեն, դա հենց այնպես չէ, դա ֆանտազիա չի, դա ամբիցիա է, դա պարտադիր պայման է պետության գոյության։ Տրինաժորներ սարքի այս վարորդներին, թող տրինաժորի վրա հարցը մի գրի տեստի ձևով։ Տրինաժորի վրա թող այդ մանևրը անեն։ Ես գիտեմ, որ այս ինտերնետի հետ կապված պատմություններ սարքելու են սրանք։ Տրինաժորներ սարքեք, թող այդ մարդիկ քննություն տան, բայց այդ մարդիկ պիտի քննություն տան։ Առանց քննության չի կարա մարդը պրավա ստանա։ Վերջ, իրավունքի գերակայությունը սա է։ Չի կարա մեկը առանց պրավա, չի կարա մի մասը առանց քննության պրավա ստանա, այն մյուսների համար պրավան պարտադիր լինի։ Չի կարա տենց բան լինի։ Հիմա ինչ եմ ուզում, ուզում եմ ձեզ ցույց տամ այսօրվա թեմաները Արտուր Օսեփյանի եւ Սկսենք բժշկուհու հարցերից։ Հուսամ ինտերնետը չի անջատվի։ Ինտերնետս անջատվում է, ժողովուրդ։ Դիրքս փոխում եմ, հուսամ այդ դիրքի փոփոխությունով կկարողանանք բան անել։ Մի րոպե։ Հիմա դնենք Արթուրի, հա, սա պտի ստեղից էլ անջատեմ, որ լսեք։ Կներեք էլի, սենց տեխնիկական խնդիրների համար։ Սա սենց անջատեմ, մի րոպե։ Գնացինք։ Համար առաջի հարց, ասում եք Ղարաբաղի հարցը ինքը կանխորոշված է, որ լուծվելու է Ադրբեջանի տարածքային ամբողջ եւ կառավարության Նա լսեք։ Փաստաթղթեր եք հրապարակել։ Այո։ Իմիջիայլոց բանի մարտի 24-92 թվի ԵԱՀԿ-ի փաստաթուղթը չեք հրապարակել, բայց դա թողեք մի կողմ։ Բա այդ փաստաթղթերում կարող եք մի հատ տող նշել, Այո։ որ ըստ այդ տողի արդեն կողմնորոշ կանխորոշված էր, որ Արցախի հարցը Ադրբեջանի տարածքային ամբողջականության մեջ Չեք պատկերացնում։ Էս ինտերնետս մորթ է անում։ Ուրեմն Արթուրը կոնկրետ հարց է տալի։ Լավ, արագ-արագ ես համ պատմեմ, համ ասեմ, որովհետև կարող է ձգձգվի շատ։ Արթուրը կոնկրետ, նախ ասեմ ով է Արթուր Օսիպյանը։ Արթուր Օսիպյանը միակ, երևի թե միակ, արևմտամետ, ռուսների հանդեպ խիստ քննադատական, արցախյան քաղաքական ուժի ղեկավարը թե ներկայացուցիչն է եղել։ Բնականաբար պատերազմի մասնակից։ Այսինքն, այս մարդու հետ կապված Արթուրի որևիցե պրետենզիա չես կարա ներկայացնես, որ ռուսամետ է, չես կարա ներկայացնես, որ, չգիտեմ, բան է, ասա, նախկիններից է, միշտ քննադատել է Արայիկին, միշտ քննադատել է Բակո Սահակյանին, միշտ Արայիկը Սամվել Բաբայանին է քննադատել, Օսիպյան Արթուրին չես կարա մի հատ անուն կպցնես, ինչ որ սա փորձում է կպցնի։ Ու մարդը կոնկրետ հարց է տալի, որտե՞ղ է գրած։ Մի հատ բան է հիշատակում, որտեղ Հայաստանը վետո է դրել։ Այսինքն անցանք, չկա էդի։ Հետո ուրիշ օրինակ է բերում, հորինում է, ստից բաներ է ասում, բայց պախոդու ձեռի հետ ասում է փորձեք բան անել։ Դե գնայիք, ասում է, հանրաքվե անեիք։ Չգիտեմ, էսի ուզում եմ անպայման ցույց տամ, ժողովուրդ, էսի շատ կարևոր է, էլի։ Այն դեկտեմբերի Լիսաբոնի գագաթաժողովում ասվել է, որ Ղարաբաղի հարցը պետք է լուծվի Ղարաբաղի հարցը պետք է լուծվի ինքնորոշման սկզբունքի հիման վրա, Լեռնային Ղարաբաղին շնորհելով ինքնակառավարման I have a problem. Ահա, I can read in համամետ English, սրանք էլ եկան։ but when people speak, I կարգավիճակ Ադրբեջանի կազմում։ Այդ նախադասությունից հետո չի եղել ոչ մի ուրիշ տարբերակ Ղարաբաղի հարցը այլ կերպ լուծելու։ Մենք Դրան վետո է դրել։ Հայաստանը դրան վետո է դրել։ Այսինքն հեքիաթ է պատմում։ Էդի չի մտել փաստաթուղթ։ Եթե նույնիսկ կուլիսներումը տենց են մտածել, տես փաստաթուղթ գոյություն չունի։ Ավելին լիքը փաստաթղթեր կա, որ ասում է պիտի հանրաքվե լինի։ Կարգավիճակի որոշման համար պիտի հանրաքվե լինի։ Կամ ուրիշ բան։ Բանգեր Փաշինյան, որը տենց էր։ Բա դու այդ երբ իմացար։ Պատերազմից առաջ, պատերազմի ընթացքում, պատերազմից անմիջապես հետո մինչև 21 թվականի ընտրությունները։ Այդ չգիտեիր այդ ամեն ինչը։ Լիսաբոն, բան, չէիր ծանոթացել թղթերին։ Այդ հետո իմացար, բա որ ծանոթացրել էր այդքան ժողովրդին, ինչի տարա Գյուլիբերան։ Բա որ այդ ամեն ինչը գիտեիր, էս ինչի մասին էր այսքանը։ Բա շուտ ասեիր։ Ուրեմն կամ կոմպետենտ չես, հանցագործ ես, որովհետև առանց հասկանալու, ինչը համոզված եմ հասկացել ես, կամ էլ հանցագործ ես, որ իմանալով հանդերձ, որ հարցը չի լուծվելու, քո կաշին փրկելու համար, քո ռեյտինգի համար գնացել ես, վերջում էլ բերել երկիրը կայնեցրել ես ցած կռախի առաջ։ Ընդ ուրիշ հարց է տալի, ասում ես Արթուր Օսիպյան, ասում ես քան ասում ես փող եմ տվել Ղարաբաղին։ Այդ փողերը ո՞ւմ է գնացել։ Ավելին ասեմ, Արթուր Համբարձումյանը գյումրեցի մանրամասն ներկայացնում է, թե բանկերով քանի տասնյակ միլիոն դոլարներ ում է գնացել։ Միլիոնավոր դոլարներ։ Ու այդ ամեն ինչը հետո կորել է, մնացել է իբր թե արցախցիների վրա, բայց սուտ, մնացել է Հայաստանի հարկատուների վրա։ Արցախցիները ընդ են տուժել, որ այդ փողը իրանց չի հասել, թոշակ են ստացել։ 300 միլիոն դոլարի թոշակ են ստացել տարեկան։ Այդ Արցախում այդ ինչքան մարդ կա, որ 300 միլիոն դոլարի թոշակ է ստանում։ Հա՞։ Այտենց այդ թոշակ ստանային, պիտի ամեն արցախցի թոշակառու արդեն միլիոնատեր ելներ։ Միլիոնավոր դոլարների վարկ են տվել։ Ում են տվել։ Արտուրը այդ ասում, ասում են՝ Արայիկին ես տվել, Բակոյին ես տվել, նրանց թայֆեքին ես տվել։ Բայց չգիտեր, որ նրանց ես տալի։ Շատ լավ էլ գիտեի։ Բա հիմա եկե ինչ ես աշներս կողում, թե Ղարաբաղի համար բան ենք արել։ Ղալաթ ես արել։ Մի ուրիշ հարց։ Ասում է, դու եկել ես Արայիկին ես աջակցել, ասում է, հա, Արայիկին եմ աջակցել։ Ի է։ Բա դու գիտես, որ նա ընտրակաշառք է բաժանում, բա դու գիտես, որ նա կոռուպցիոներ է, դու գիտես, որ Հայաստանից եկած միլիոնավոր դոլարները իրար մեջ են անում իրանց բիզնեսները։ Դու, Նիկոլ Փաշինյան, 2 տարի մինչև 20 թվական այդ ամեն ինչը իմացել ես։ Դու դրանից հետո էլ ես իմացել մինչև 23 թվականը։ Միլիոնավոր դոլարներ։ Բա գնացի աջակցել է։ Սկզբում Բակո Սահակյանին ես աջակցել։ Արտուրը միշտ ընդդիմադիր է եղել, միշտ Արտուրը այս ամեն ինչին հետևել է։ Ու Արտուրին ինչի մեջ է մեղադրում, դու քոչարյանական, մոչարյանական բաներ, ասում է, ադրբեջանական նարատիվներ ես ասում։ Նիկոլը ասում է Արցախը Ադրբեջան է, դրանից էլ կողմ ադրբեջանական նարատիվ չկա։ Առաջին անգամ ես որ հեռուստացույցով, այսինքն այս YouTube-ով տեսա, որ մեր գերիներին ավտոմատը դրել են գլխին, ասում են, ասա չէ Ղարաբաղ, ու մեր գերին ասում է Ղարաբաղ հետ է Ադրբեջան։ Փշաքաղվել եմ, չգիտեմ ինչ եմ ապրել։ Այդ խոսքը որ լսել եմ գերու բերանից, որ ավտոմատը դրել են գլխին, ասում են, ասա չէ Ղարաբաղ։ Էն էլ ասում է հայ, ասում է Ղարաբաղ հետ է Ադրբեջան։ Այսօր Նիկոլը հելել է պարադ է անում այդ լոզունգի տակ։ Ու այլոց, այդ թվում Արթուր Օսիպյանին, մեղադրում է ադրբեջանական նարատիվներ տարածելու մեջ, հələ խելքի աշեցեք։ Մարդ, ով վերակացի, ասում է, Ղարաբաղը Ադրբեջան է, մարդ, ով Զանգեզուրով անցնող ճանապարհը, Ալիևի ուզած Զանգեզուրի միջանցքը, Թրամփի միջոցով ստորագրել տվել է, մարդ, ինչ ասեմ, ախ ինչ ասեմ, էս բանակի ողնաշարը ջարդել է, ինչ ասես արել է, Ադրբեջանը ինչ ուզեցել է, այս մարդն արել է։ Հմի Արտուր Օսիպյանին մեղադրում է, որ Արտուր Օսիպյանը ադրբեջանական նարատիվներ է տարածում։ Այն քոչարյանական մեդիան էլ, որոնք էլի չեն սիրում Արտուր Օսիպյանին, Նիկոլենք էլ չեն սիրում, Քոչարյանենք էլ չեն սիրում։ Արտուր Օսիպյանին առաջ նիկոլական էր։ Ով որ վախտին Քոչարյանին դեմ ա եղել, ուրեմն նիկոլական է։ Սրանց ուղեղում ուրիշ բան տեղա չի տեղավորվում։ Այդ պրոռուսական բանը, կադրային ընդդիմադիրները, կադրային պրոպագանդիստները, դրանց ուղեղում ուրիշ բան չի տեղավորվում։ Ով իրանց դեմ է, ուրեմն նիկոլական է։ Նիկոլի համար էլ ով իրանց դեմ է, ուրեմն քոչարյանական է կամ չգիտեմ ինչական է։ Տո ձեզ էլ, նրանց էլ, նրանց էլ։ Արտուր Օսիպյանին կոնկրետ ես անձամբ ճանաչում եմ։ Ոչ նրանցից է, ոչ նրանցից է։ Քոչարյանական է, չգիտեմ ինչական է, կամ նախկին նիկոլական է։ Նախկին ու ներկա նիկոլականն էլ եք դուք։ Նիկոլենց եմ ասում, նախկին ու ներկա քոչարյանականն էլ եք դուք։ Քոչարյանենց էլ ասում եմ, նախկին ու ներկա նիկոլական էլ դու եք։ Մեկդ մեկով է ապրում, մեկդ մեկով քաղաքական կապիտալ է դիզել։ Այս ամեն ինչը Արթուրը ներկայացնում է։ Ու սա փրփրում, ոգևորվում, կռուտի տալում, կռուտի տալում, չի ստացվում։ Դրեք նայեք Արթուր Օսիպյանի այդ հարցերը։ Չի ստացվում ու սկսում է բորբոքվել։ Հիմա դնեմ այդ հիստերիկան, այդ որ ասում եմ մարդ ա վատացել։ Անպայման փայտացման եւ կատաղության վակցինա ունեցեք հետներդ, որ գնում եք Նիկոլի հետ բանի։ Ասա։ Նիկոլին հարցեր տալու։ Նայ։ Վաստակի սրանք ոնց է EQM 5-ով։ Գնիր մեքենա պաշտոնական ներկայացուցիչ եւ ստացիր մինչեւ 8 տարի։ Ահա։ Նայ, բանը վերցում ա ռուպերը։ Հələ մի հատ նայեք էլի էս դրվագը։ Այ քեզ բան։ Ժողովուրդ, կներեք էլի էս տեխնիկական խնդիրների համար։ Construction complete. Էս էլ YouTube-ն ա։ Կա վերադառնալ։ Ո՞ւմ դեմ ա դնում պահանջը։ Պահանջը Ո՞ւմ դեմ ա դնում։ մի վայրկյան, պահանջը համենայն դեպս երբ որ հայտարարում է, Այո, չեք կառուցել, չեք կառուցել։ Դուք ես կառուցել, ինչ եք Նայ, նայ, նայ։ Ձեռները հարավ, նայ։ Անասուն բան, ինչ ասես ասում է, լսո։ Նայ, ռուպերը վերցում, հա, նայ։ Հիմա նայ, ռուպերով է էդում նույն բանը ասի։ Դեմը կարած գժգժում է, հերիք չի։ Ուրիշին է ասում հանգիստ։ Մեկ էլ լինի իրան ասի հանգիստ։ Ես ասում եմ հետևյալը։ Պարզ ասում եմ հետևյալը։ Հանգիստ մի հատ, հանգիստ ասում եմ։ Հրաժարվի մի հատ։ Լսեք մի հատ։ Ուրեմն ասում եմ հետևյալը, ես բացատրում եմ։ Այս Ղարաբաղի պսևդոէլիտաները թող դնեն ստեղից գնան ընդհանրապես։ Այ փախածներ, այ դու ինչ գործ ունես ստեղ ընդհանրապես։ Այ դու ինչ գործ ունես ստեղ ընդհանրապես։ Ես եմ բերին նրա սրա։ Եկել են մատակարար, այս Ղարաբաղի պսևդոէլիտաները, ռանդերը փախել ընդհանրապես։ Ո՞վ եք դուք նրա։ Արտուրոսը տանը գլուխը պատին ես տվել, գնալ գողներ եղել տեղը։ Արտուրոսը տանն է։ Թալանչի անասուններ։ Ասում է, գնայր զոհվեիր մեր երեխեքի տեղը։ Ինքը տարե, հրաման ա տվել։ Նոր Լիսաբոն էր ասում։ Ինքը Լիսաբոն բան իմացել, տարե այդքան մարդ կոտորել է։ Նոյեմբերի 10-ին Պուտինի հետ նախնական համաձայնության են եկել հրադադարի։ Այդ հրադադարից հրաժարվել է։ Կներեք, նոյեմբերի, հոկտեմբերի 10-ին, 20 թվական։ Հոկտեմբերի 19-ին Պուտինի հետ էլի համաձայնության է գալիս։ Արդեն համաձայնվում է։ Հետո էլի հրաժարվել է, էլ է գնացել ընկել ամսի 20-25-ը, Ամերիկայի քուչեքը Թրամփը պատրաստվում էր ընտրությունների։ Ընդեր պասլատ են արել։ Եկել է ցավոտ զիջումների մասին ա խոսել Շուշին հանձնելուց մի քանի օր առաջ։ Ըտե ժողովուրդն ա հոյ բոյ արել։ Մինչև նոյեմբերի 9-ին արդեն վերջը ստորագրել է։ Ու այս մարդը ասում է գնայր զոհվեիր մեր երեխեքի փոխարեն։ Յանի կան մեր երեխեք ու կան Արտուր Օսիպյանենց երեխեք, ով որ այդ երեխեքի մեջ տարբերություն ա դնում, նրա էլած չելացածը։ Նրա էլած չելացածը, ով որ տարբերություն ա դնում իմ երեխու ու Արտուր Օսիպյանի երեխու միջև, մեր երեխեքի ու իրար ախպեր կող կողի կռված, կող կողի անհետ կորած, կող կողի ախպերություն արած երկու զինվորի միջև, ով իմ ու քոն ա դնում իրա քաղաքական շահերի համար, իրա ռեյտինգի համար, ձայներ մուրալու ու հավաքելու համար, նրա եղած չեղածը, նա սրբապիղծ, սրբապիղծ, չգիտեմ ինչա, տո գիտեմ ինչա, դուք էլ գիտեք ինչա։ Ասում է գնայր զոհ, կռվել է այդ տղեն։ Մինչև վերջի օրն է Ղարաբաղում ա եղել։ Ու Արտուր Օսիպյանին ասում է չեմ ճանաչում, սուտ է ասում։ Ասում Արտուր Օսիպյանի տես մեկը չկա քաղաքական դաշտում, որ չճանաչի, կամ ատում են, կամ սիրում են, բայց ճանաչում են։ Ու հիմա իբր թե չի ճանաչում, ու դրա համար ասում պսևդո էլիտա։ Ղարաբաղի պսևդո էլիտա, ինքը մթամ, թամամ էլիտա է, նրանք է պսևդո են։ Պրիտոմ, գիտեք, խի ա տենց ղզղնում այդ խոսքի վրա, որովհետև Արտուրը քոչարյանական չի, սերժական չի, այդ իր եռագլուխ, քառագլուխ բաներից չի, սպառնալիք չի։ Արտուրը ճշտով մարդ է։ Սխալ բան էլ ասել, ճիշտ էլ ասել, բայց այն Սևակի ասած կամ ստել եմ, կամ սիրել եմ, կամ ատել եմ, բայց չեմ ստել։ Արթուրը մեջներից ամենա, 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 ամենամաքուրն է։ Այսօր էլ, եթե չեմ սխալվում, Գուրգեն Սիմոնյանի հետ գնում է բան, քարոզարշավի։ Այսօր շատ տվեցի Գուրգենի անունը։ Գովազդի համար բանը, ասամ, շնորհակալությունը ստանամ, նյութական։ Հա։ Էսի հերիք չի, հիմա շարունակությունը լսեք։ Ինքը տարել տանի մատաղանի ու էսի ուզում է մաքրի վրից։ Հիմա որոշել է ղարաբաղցիների վրա գցի։ Ղարաբաղցին տնավեր, բնավեր ա եղել, տուն տեղ կորցրել, հարազատների գերեզման, հայրենիք, հող ու ջուր, աշխատանք, զավակներ։ Այդտենց մեկը չկա ընտանիքում զոհ չունենա, թե առաջի, թե երկրորդ պատերազմի ժամանակ։ Նույնիսկ ստատիստիկորեն, ժողովուրդ, եթե քչենք, գցենք 100 000 բնակչի հաշվարկով, Ղարաբաղում ղարաբաղցիների զոհերը մի քանի անգամ ավելի շատ են, քան թե հայաստանցիների, այսպես ասած, զոհերը։ Այն որ կիլոմետրով բան շարասյուն ա եղել, մարդիկ փախնում էին, աշխարհի բոլոր երկրներում, որ միտեղ պատերազմ ա սկսում, էական մասը փախնում են։ Ինչի առաջին արցախյանի վաղ չեն փախել։ Ինչի արցախյան առաջի պատերազմ կամ լիքը մարդիկ էլ խաղաղ բնակիչներ, որտեղ փախնում են, այլ դուրս են գալի այ մարդ։ Մեկը կռվող է, իր ընտանիքին ասում է՝ գնա Գորիսում սպասի, ես ստեղ տնամ ինչ եմ անում։ Բա որ փախե, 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 փախել են։ Բա 100 հազար մարդ, այդ որտեղ 120 հազար մարդ, այդ որտեղից եկավ։ Բա այդքան փախե, փախել են, բա 120 հազար որտեղից եկավ այ մարդ։ Ավելին ասեմ, բա որ փախե, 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 փախել էին։ Ճիշտը խոսանք, աչքից լուսը չեն։ Բակոն ինչի՞ ադրբեջանական բանտում, բա որ փախել են։ Ռուբեն Վարդանյանը ինչի՞ ադրբեջանական բանտում, բա որ փախել են։ Արայիկ Հարությունյանը ինչի՞ ադրբեջանական բանտում։ Այնտեղ էլի գեներալներ Մնացականյանը, մյուսը, մյուսը։ Բա ինչի են բանտում ադրբեջանական, Բաքվում, դատվում։ Բա փախել են։ Պակասավոր չէ, կար, անգեր բաներ կա, որոնք ակնհայտ են, էլի, ակնհայտ են։ Քո բարեկամը լինի, թե քո մրցակից հակառակորդը լինի, միևնույն արա ճիշտ կա, որ պետք է ասես։ Այս սենց հիստերիկություն։ Հələ շարունակություն էլ մի հատ ցույց տամ։ Էս ինչ լավ է, ինտերնետը ոնց որ դժվար։ Ասում է Ղարաբաղի ժողովրդին պատանդ եմ վերցրել։ Արտուր Օսիպյանը ու իր ընտանիքը Ղարաբաղի ժողովուրդն է հենց։ Այդ մարդիկ էլ են Ղարաբաղի ժողովուրդ։ Պատանդ վերցրել է, որ ինչ խոսում է, տանում թեմա է, ոչիլի անեկդոտն է, ասում է ձուկը ոչիլ չունի, բուրդ չունի, դե որ բուրդ չունի, ոչիլ էլ չունի, բայց որ ոչիլ ունենար, հիմա սրանն է։ Ով ինչ հարց տանում է, տանում կապում է Քոչարյանի բանի հետ, խի, որովհետև իր համակիր զբրոդը, զբրոդ, Քոչարյանի ախու իբր թե, այդ հիմա նորից ընտրի Նիկոլին։ Ես էլի եմ ասում, նիկոլականներին ասում, դուք առաջինը ձեր ինքնասիրությունը հարգեք, ասեն շակալի պես վրա մի տվեք, ես էլ ձեզ հարգալից կլինեմ, բայց ձեր եթե սենց կենդանու պես եք պահում, կճղակավոր, ես էլ ձեզ եմ այտենց վերաբերվելու, որպես կճղակավորներ, մեկը չիմանա, թե մարդու հարգանք կստանա։ Մեծը մեծ պատասխանատվություն է կրում, փոքրը փոքր, բայց բոլորն են պատասխանատու։ Մեկը չկա, որ վաղը այս էթալու է։ Ավելին ասեմ, քանի խոսքը տեղն է եկե ասեմ, Նիկոլը կամ հիմա է էթալու, կամ հեղափոխությամբ է էթալու։ Նիկոլի, նիկոլականների համար լավ կլինի, որ Նիկոլը հիմա էթա, ընտրություններով էթա, բանը չհասնի հեղափոխությանը։ Որ Նիկոլը հեղափոխությունով գնաց, ժողովուրդ, լավ չի լինելու, մեր սաղիս համար է վատը լինելու։ Ոչ թե Նիկոլի գնալը, այլ երկիրը հեղափոխական ցնցումների մեջ հայտնվելը, մեր բոլոր, մեզ բոլորիս վատ է լինելու։ Այս ինստիտուցիոնալ մեխանիզմը իշխանությունների փոփոխության 8 տարի իշխանավարելուց հետո իրան հարգող իշխանությունը պիտի ուղղակի թողեր գնար։ Կամ ինքը Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի հետ արյունակից ընկեր ախպեր է, մի քիչ էլ Ռոբերտ Քոչարյանի հետ արյունակից ընկեր ախպեր է, որ այսքան տարի իշխանավարելուց հետո էլ իշխանություն է ուզում։ Հատ նայեք այս հիստերիկին։ Հիստերիկը վաղուց բժշկական տերմին չի, դրա համար ազատ օգտագործում եմ։ Ասում է, այ տականք, դու ինչ ես դե կենդանի, գնայր զոհվեր, լսի, գիտես ինչ է ասում փաստացի։ Ասում է, ղարաբաղցիներ, դուք լի գենոցիդի չեք ենթարկվել, ասենք արևմտահայության պես։ Ինչի մերու մանուկ չեք կոտորվել Դեր Զորի ճանապարհներին։ Գնայք կոտորվեիք, որ հիմա հոգին փառավորված նստեր ստեղ ասեր մոմ վառեմ իրանց հիշատակին։ Երբ որ դու կանգնում Ղարաբաղցուն ասում ես, ու ես Ղարաբաղ բառը սիրում եմ ավելի, քան Արցախը, ու մի անգամ հիմնավորեմ, ամեն անգամ էսի հիշեք, չկրկնեմ։ Ղարաբաղ ասողները Ղարաբաղը կրեցին, Ղարաբաղյան առաջի պատերազմը կրեցին, Արցախ ասողները ձևի հետևից ընկած տուրը տվին այդ Արցախը։ Այդ ձևականությունը ընդամենը։ ու այդ ձևապաշտությունն է մեր տունը քանդեց։ Անունը ինչ ուզում եք դրեք, տերը լինեիք։ Էսի արդեն մեր սերնդին եմ ասում։ Այն սերունդը, որ Ղարաբաղին Ղարաբաղ էր ասում, կրեց Ղարաբաղյան պատերազմը։ Իսկ մեր ձևապաշտ, ձևիստ սերունդը Ղարաբաղ չի, Արցախ է։ Դրա համար հիմա Ադրբեջանի տակ է, որովհետև Արցախ է, դառավ Արցախ։ Այ դրա համար չեմ սիրում Արցախ անունը, անկեղծ։ Ղարաբաղ։ Այ տեներ, էդի մեր ավագ սերնդի ձեռքբերումն էր։ Արցախը մեր սերնդի տանուլ տվածն է։ Եվ այսպես, ինչ էի ասում, ով որ ղարաբաղցիներին ասում է, բա կոտորվեիք, բա մնայիք զոհվեիք, այսինքն ասում են գենոցիդի ենթարկվեիր, գնայիր գենոցիդի ենթարկվեիր։ Ով կարա տենց բան արա, դու Թալեաթ չես, դու դե Էնվեր չես, դու ով ես արա։ Այտենց Էնվերը կարա ասի, Թալեաթը կարա ասի, խի ես եկե, խի չես զոհվել։ Այտենց բան Էնվերը կարա ասի։ Այ թրաշված անթրաշ։ Ռուպերն առնում վրա է տալի։ Բանա որ ղժղժում է հերիք չի, ռուպերն առնում վրա է տալի։ Հիմա էս սենց։ Հիմա ցույց տանք այն մյուս։ Էս մյուսը։ Բայց ես Աստծուն շնորհակալ եմ, որ հնարավորություն ընձեռնվեց այսքան մոտիկ տարածությունից։ Երկու բառով ասեմ ով է։ Բժշկուհի է, գիտությունների թեկնածու, պապական սերնդեսերունդ բժիշկներ են։ Արցախյան առաջին պատերազմի ժամանակ սանիտարկա, ուսանողական ժամանակներից մի խոսքով նվիրված ա եղել, թե հայրենիքին, թե իր մասնագիտությանը։ Էսի իմացեք, գինեկոլոգ, գիտությունների թեկնածու։ Ստից մարդ չի էլի, պատից ընկած չի։ Պատերազմի ժամանակ տղան եղել է ռազմաճակատում, եղբայրն էլ անհետ կորած։ Էսպիսի մարդ է։ Ի դեպ, պոլիկլինիկայից, ասեն են, քո դիմումի համաձայն դուրս արի, ըստ աղջկա տված տվյալների։ Բժշկուհու աղջիկը, իրավաբան, այդ տվյալը հաղորդել է։ Պոլիկլինիկայի ղեկավարությանն եմ զգուշացնում համեստ կերպով. խելքներդ գլուխներդ հավաքեք։ Այսքան բան։ Խելքներդ գլուխներդ հավաքեք։ Նախ խելքներդ գլուխներդ, նախ գլուխներդ Նիկոլ Փաշինյանի հետույքից հանեք, լվացեք մի հատ լավ, լողացեք, մաքրվեք այդ հոտից, այդ գարշահոտությունից։ Հետո այդ արդեն լողացած, լվացած, մաքրված գլուխներդ, խելքներդ այդ գլուխներդ հավաքեք։ Էսի դիմում եմ այդ պոլիկլինիկայի տնօրինությանը, ադմինիստրացիային։ Էսի տենց նախ թեթև էլի ձեռի հետ։ Դուք հələ շարունակեք այդ կնոջը սպառնալ, կտենաք սպառնալը ոնց ա ալնում։ Էս էլ սենց։ Երբ որ քոչարյանական չեն, արդեն ղզղնում են սրանք, կատաղում ընկնում են բանի ջանին։ Հիմա էս կնոջը։ Նայեմ ձեր աչքերի մեջ եւ ասեմ, որ դուք գողացել եք իմ հայրենիքը։ Դուք գողացել եք իմ հայրենիքը, դուք շատ Ասում է, գողացել եք իմ հայրենիքը, ասում է, ո՞րն է ձեր հայրենիքը։ Իձիոտ, հասկանում ես։ Ուրիշ ասելիք չունի, ո՞րն է ձեր հայրենիքը։ Շարունակում եք գողանալ իմ հայրենիքը։ Դուք, մի րոպե, մի րոպե, դուք իմ ազգին Հիմա դիմում եմ այդ զբրոդին, այդ կողից, որ ասում է, լավ, լավ, պարոն վարչապետ, յանի հավայի տուֆտում է, լսի, այ տուֆտ է, այ զբրոդ, այ նախիր, այ կճղակավոր։ Սրանց թվում է մենակ իրանց կարծիքն է։ Ուրեմն լսի, Նապոլեոնը որ մտել է ֆրանսիական պարլամենտը ցրել է, պարլամենտին մեղադրել է, ասել է անգլիական շպիոններ են։ Նեմեցները, գիտեք ովքեր, անունները չտամ։ Նեմեցները, որ բռնել իրանց մեջ ուզեցել են մեկին հետապնդեն, ասել են սրանք կոմունիստ են։ Կոմունիստները, որ ուզեցել են մեկին, ասել են սրանք Գերմանիայի, Անգլիայի շպիոն են։ 1000 տարվա մանիպուլյացիա է, որ ուզում են իրանց միջի խելոքներին, իրանց կճղակներով տրորեն անցնեն, Աստվածաշունչն ասում է սուրբ բանը, մարգարիտները խոզերի առաջ շաղ մի տվեք, սուրբ բանը շներին մի տվեք։ Ասում եմ, որովհետև իրանց կճղակներով կտրորեն ու կֆռան ու կկծեն ձեզ։ Դրա համար եմ ասում, կատաղության ու փայտացման վակցինան գրպանները դրած գնացեք Նիկոլի հետ հանդիպման, եթե ադեկվատ ՀՀ քաղաքացի եք։ Զգուշ եղեք, էլի, կծմ մծմ են։ Դուք ձեզ հարգեք առաջինը, նիկոլականներին եմ ասում, ես էլ ձեզ ու ձեր ընտրությանը շատ հարգանքից հարգանքով կվերաբերեմ։ Դուք ձեր պահեցիք որպես նախիր, որպես բրոտ, ես ձեզ հետ խոսալու եմ, ոնց որ կխոսամ նախրի հետ, ախոռում հավաքված նախրի հետ։ Այ տենց կխոսամ ձեր հետ։ Ունես չի որ կարաք ուգրաժատ անեք, վնաս տաք, չգիտեմ ինչ անեք, լսեք, այ տուֆտեք։ Էս երկիրը երկիր դառնալու է։ Ու այն 25%-ը, այն 75%-ին հեծնելու է վերջը։ Դուք էդի կտենաք ոնց է էս երկրի էլիտան հեծնում էս երկրի չէլիտային։ Դուք էդի կտենաք։ Ու այս երկիրը երկիր կդառնա ու մեծը փոքր կճանաչի, ու խոսքը կլինի մեծին, իսկ ջուրը փոքրին։ Ու յուրաքանչյուրը կլինի պատասխանատու, մեծը մեծ պատասխանատվությամբ, փոքրը փոքր։ Ըտենց ըլնելու է։ Ամբողջ երիտասարդ սերունդ եք ոչնչացրել։ Դուք լավ եմ արել։ Ես էլ չպետք է խոսեմ։ Դուք Ասում է սատանա ես։ Դուք գողացել եք իմ եղբորը։ Դուք իմ եղբորն եք գողացել։ Դուք գողացել եք իմ ուրախությունը։ Ձեր հարցին ես հիմա հարցով պատասխանեմ։ Դուք գիտեք, քանի բարձրաստիճան սպա, բարձրաստիճան սպա, բռնի անհետացած եւ կամ անհետ կորած բարձրաստիճան սպա ունեք, քանի հատ ունեք։ 197 Սուտ եք ասում, անհետ կորած քանի բարձրաստիճան։ Ես ասում եմ, քանի բարձրաստիճան սպա ունեք, բռնի անհետացած։ Ընդհանուր բռնի անհետացածների թիվը Բարձրաստիճան սպա եմ ասում։ Ինձ համար բարձրաստիճան, ցածրաստիճան կապ չունի։ Դուք Բռնի անհետացած։ մեզ կոտորել։ Ո՞ւմ ձեզ կոտորել։ Ասում է ինձ համար, ասում է ինձ համար բարձրաստիճան, ցածրաստիճան կապ չունի։ Լսի, ճիշտը պետք է ճիշտ ասես, էլի։ Մի հոգի եղել է, անունը չտամ։ Էս մեր արևմտամեռները, էս անունի վրա մի անգամ Միքայել Աջապահյանն էր խոսք ասել, եթե հնարավոր է հետո, էլի։ Միքայել Աջապահյանը այս անունի հետ կապված խոսք էր ասել ու այդ խոսքի վրա սրանք բան էին եղել նորից։ Էս ասեմ, այդ արևմտամեռները էլի վատացել էին, բայց հիմա ես պետք է այդ անունը հիշատակեմ։ Մի հոգի, մի հոգի ղեկավար, տղեն գերի ա ընկնում, գիտեք ում մասին ա խոսքը, տղեն գերի ա ընկնում, պատմություն ա, կարա լինի դոկումենտալ, կարա լինի մի քիչ չափազանցված, բայց ընդունեք որպես առակ, որպես առակ եմ պատմում։ Տղեն գերի ա ընկնում, թշնամու գեներալն էլ իրա մոտ ա գերի լինում։ Թշնամին ասում, արի փոխանակենք, տղուդ տանք, տղեն սպա ա լինում, աֆիցեր, բայց ոչ բարձրաստիճան։ Ոչ բարձրաստիճան աֆիցեր ա լինում։ Ասում ա, տղուդ փոխանակենք, բա գեներալի հետ։ Ինչին ի պատասխան էս ղեկավարն ասում ա, ես գեներալին հասարակ սպայի հետ չեմ փոխանակի։ Դա խիստ անհամաչափ փոխանակում ա։ Էսի էն բանի համար, որ ինձ համար կապ չունի ինչ զինվորական ա անհետ կորած։ Լսի, կապ չունի, երբ որ դու մարդկայնորեն ես նայում, որպես բժիշկ ես նայում, որպես հումանիստ ես նայում, բայց եթե դու երկրի ղեկավար ես, բանակի գլխավոր հրամանատար ես, ոնց կապ չունի։ Ուրեմն 5 գեներալ ես կորցրել, թե 5 շարքային, քո համար կապ չունի, ուրեմն 50,000 շարքային վարի են էթալու։ Այդ տեսակ անգլուխի հրամանատարության տակ ծառայելով եւ այդ տեսակ անգլուխի հրամանատարության տակ պատերազմ վարելով։ Ոնց քո համար կապ չունի 5 գեներալ, 5 գնդապետ ես կորցրել, թե 5 շարքային, կապ չունի, այտենց ես ղեկավարե բանակն ու երկիրը։ Էսի կողից խանգարում են, էլ ինչ ասես ասում են, բան, ման ընդհատում են, էս կինն էլ ոգևորվում է։ Ուրեմն դուք փորձեցիք մեզ գզացնել, մենք չենք գզել։ Ասում է ներկայացեք, հիմա ներկայանում է։ Ասում է բժշկական գիտությունների թեկնածու, ասում է որտեղ եք աշխատում, ինչ կապ ունի որտեղ է աշխատում, ասենք թե չի աշխատում, կամ ինչ կապ ունի որտեղ է աշխատում, գործից հանելու, արդեն սպառնում ես, ինչ կապ ունի որտեղ է աշխատում։ Զգում եք էդի, որտեղ ես աշխատում, կամ ասելիք չունի, կամ ուղղակի հավայի տուֆտում է, կամ արդեն սպառնում է, որ գործից կհանեն, որտեղ ես աշխատում։ Ու հայ քեզ, եթե պոլիկլինիկայում ես աշխատում, թարցի պես պոլիկլինիկայում աշխատում։ Մենք առողջության ապահովագրություն ենք ստեղծել, մենք պետություն ենք ստեղծել։ Ուրեմն, լսեք, Ասում է, մենք պետություն ենք ստեղծել, դու պետություն ես քանդել, դու պետություն չես ստեղծել։ Դու վերցրեցիր պետություն ստեղծելու մանդատը ու քանդեցիր։ Քեզ նվիրեցին պետությունը, դու քանդեցիր, դու ավիրեցիր սաղ։ Դու ՀՀ սուվերենության տակ Ալիևի պահանջով տրանզիտ ճանապարհ ես տվել Նախիջևանի հետ դիմացը ոչինչ չստանալով։ Դու բազմաթիվ դիրքեր ես տվել, որով բան, հակառակորդը կամ թշնամին գերիշխող դիրք է զբաղեցնում մեր բոլոր ճանապարհների վրա։ Դու տվել ես ինչ ուզել են, ինչ հնարավոր է։ Կինը ասում է, դուք փորձեցիք մեզ կզացնել, բայց մենք չենք կզի։ Ու սա, լսեք, всё, քաղաքացի է դիմացը։ Ռոբերտ Քոչարյանը չի, Սերժ Սարգսյանը չի, ոչ ոք չի։ Նախ Սերժ Սարգսյանը ընտրապայքարից ելել է։ Սերժին ինչ ես կզացնում։ Էսի մեկ։ Ընտրապայքարից ելել է, ինչի ես հիշատակում Սերժի անունը։ Սերժը իր կուսակցությունով չի մասնակցում այս ընտրություններին։ Ինչի ես հիշատակում Սերժ Սարգսյանն։ Երկրորդ, 8 տարի ում էիր ոռ տալի։ 8 տարի ում էիր ոռ տալի։ Բան էիր։ Բան էիր արա, 8 տարի։ Սերժին էլ, Գագոյին էլ, Ռոբերտին էլ, Կալուգացուն էլ, բան էիր արա։ 8 տարի հետո եկել ես, ինչ ես ասում, արա, ջուր ես ցանում, ում ինչին։ Բանակային ինչքան միտք ու բառապաշար կա, միտս ա գալի։ Արա, պարոն վարչապետ, 8 տարի ինչ էիր անում դու։ Հիմի եկել ես, զբրոդիդ հավաքել ես, նախերիդ հավաքել ես, դեմները լավ տղա ես բան անում, ներկայանում։ Բա 8 տարի աներ, 3 միլիոն մարդու աչքի առաջ ա եղել, տեսել ենք։ Մի 7 միլիոն էլ Սփյուռքում, թող դրանցից ոչ բոլորը հետևեն, բայց մի 3 միլիոնը Սփյուռքում հաստատ հետևում ա Մայր Հայաստանում ինչա տեղի ունենում։ Բա անեիր, գժի տեղ ես դրել մարդու։ Լրիվ քեզ գժի տեղ ես դրել, էդի հասկացեք, մեզ էլ ես գժի տեղ դրել, էշի տեղ ես դրել այ մարդու։ Բա անեիր։ 8 տարի, բերնով ասա, 2 ԱՄՆ նախագահական ժամկետ, դրանից ավել չկա ԱՄՆ-ում։ 2 նախագահական ժամկետ վերցրել, մսխել ես։ Ասեցի, մենակ վարի ես տվել։ Էն ինչ էլ խոսում ես ապահովագրությունը, դի հունվարի 1-ից էս կողմ ա եղել։ Բա անեիր։ Լուսի, չի կարելի այդքան մեր ինտելեկտը վիրավորել։ Մենակ այս երկրում մենակ այդ քո իմացած զբրոդը չի։ Այս երկրում ուրիշ մարդիկ էլ են ապրում, օրինակ գիտությունների թեկնածու բժշկուհի։ Լսեք շարունակությունը։ Ասում է, եթե դուք ռոբն եք, լսի։ Այս կինը ասում է, դու մեզ փորձել ես կզացնել։ Նկատի ունի մենք հայերս։ Ասում է՝ ես հայ եմ, հեսա լսեք խոսքի մեջ։ Ես հայ եմ, ես հայ եմ, Ասում է՝ Հայաստանի Հանրապետության քաղաքացու Ռոբերտը գնդակարել է, Ռոբը գնդակարել է։ 8 տարի բռնեիր, այ ծալապակաս, բռնեիր 8 տարի։ Դու էիր այդ հրապարակում, այդ Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, ասում՝ խփեք, խփեք, ու ասում՝ հոգիս փառավորվեց, զապիսները կան։ Այդ դու ես, դու էիր հայտարարում, հոգիս փառավորվում է, երբ որ ժողովուրդը ոստիկանի վրա, ոստիկանները սենց իրենց ճիշտ չեն պահել, ու նրանք ոստիկան չեն եղել, խուլիգաններ են եղել, հա։ Ես եմ դեռ բոլորի ծխը։ Դու ես ընդ կանգնած եղել բեմահարթակում։ Նախ, այսինքն այդ Ռոբն ու դու իրար հետ եք, սինխրոն եք աշխատել։ Այդ երբ որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին գնդակահարվում էր։ Էսի առաջին։ Երկրորդ, 8 տարի բա սենց մեղադրանքներ կա, հա, վրով։ Այդ սաղս գիտենք, այդ դու իմացի, այդ դու պիտի անիր, հələ տուր ընձի դատախազությունը։ Դատախազությունը տուր, տես ոնց ա ալնում, ընկեր։ Տուր ընձի։ Կտաս ընձի դատախազությունը։ Տուր, տես ոնց ա ալնում։ 7 օր, շատ չէ, 7 օր, մի շաբաթ։ Տուր, տես ոնց ա ալնում։ Այն որ ժողովրդին ասում է՝ ճիպոտը տվեք, տեսեք ոնց կլինի։ Այդ ճիպոտը տվեք, տեսեք ոնց ա ալնում։ 8 տարի գյոլում տրես, հետո գաս կայնես ասես բանա։ Ռոբը սենց բան ա արել։ Ո՞ւմ ա ասում։ Բժշկուհուն։ Այդ բժշկուհին իր գործը ճիշտ արել ա։ Դու քո գործը արել ես։ Լսի, ստե հարցը որն ա։ Էս կինը ոչ Ռոբ ա ասում, ոչ Կալուգացի ա ասում, ոչ մի բան չի ասում։ Ինքը ասում է՝ ես հայ եմ։ Հայի կսկիծ ու հայի ցավ ա ասում։ Էսի ու չունի պատասխանը դե։ Անպայման պիտի այդ դեմոնիզացնի շարքային ՀՀ քաղաքացուն։ Պիտի դեմոնիզացնի ինտելեկտուալի, պիտի Ռոբ սարքի, Կալուգացի սարքի, որ վրա տա, որ կծի մծի։ Ժողովուրդ, էսի դիագնոզ ա, ՔՊ-ին եմ ասում, էսի ձեր շանսն ա փրկվելու։ Հեղափոխությունով եք էդ հալ ու սենց չգնացիք։ Հեղափոխությունով եք էդ հալ ու շատ վատ ա լինելու։ Ես չեմ սպառնում։ Մատիցս հոտ եմ քաշում, զգուշացնում եմ։ Պատմությունը նայեք, ձեր նմանների պատմությունը նայեք, ինչա լինում։ Խելքներդ գլուխներդ հավաքեք, բախտներդ կբերի, եթե հիմա իշխանափոխությամբ դուք եթաք։ Բախտներդ կբերի։ Բախտներդ մի փորձեք։ Ազգի դեմ եք դուք դուրս եկել, դուք չեք պատկերացնում ինչ եք պղծել։ Դուք չեք պատկերացնում ինչ մեծ պղծության տակ եք մտել ու ստորագրել։ Շարունակությունը լսենք։ Եթե դուք Ռոբն եք, Ռոբին կծածկել են, Ռոբին ստելու են, Ռոբին սատկացնելու են, Կալուգացին էլ եմ սատկացնելու։ Ռոբին սատկացնելու եմ, էսը սուտ ես ասում։ Դու չկաս այդքան, որ Ռոբին սատկացնես, որ ելներ 8 տարում արած կլիներ։ Դու չկաս այդքան։ Դու նրա հետ ախպեր ես։ Դու նրա հետ գործընկեր ես։ Դու նրա հետ հանցակից ես։ Դուք իրարով եք, որ կաք։ Եղավ։ Ռոբ, Ռոբ, Ռոբ։ Ուզում եմ 21 թվականի տրյուկը, ֆոկուսը մի հատ էլ անի։ Նայ, քաշում տան, հələ նայ, նայ, նայ։ Նայ, ձեռով քաշում, հետ ա բերում այդ քաշը։ Պակասավոր, ասում եմ, վակցինան հետներդ տարեք այդ կատաղության և փայտացման։ Եթե ադեկվատ մարդ եք։ Հիմա խոսում է այն հաղորդման սկզբում, որ ասեցի, այդ դիմակավորված մի քանի ճլորած վեր էին կացել, ինչ որ բան էին ասում։ Ինքն էլ ա դրանից, յանի դրանից ոգևորվել ա, դրանից կատաղել ա։ Գնացեք իրավապահներով պարզեք։ Լրագրողը մի ուրիշ տեղ, առանձին տեղ հարցնում, ասում ա, համոզված եք, որ կապված են Սամվել Կարապետյանի մյուսի հետ, փաստեր ունեք, ասում է ես գիտեմ որ կապված են։ Ընկեր փաստ ունես, չէ, չունես։ Բա որ չունես, ինչ ես ասում կապված են։ Ես էլ ասում քո հետ են կապված։ Այդ քո էս ճգնաժամային ռեյտինգը ոտի հանելու համար ասենց հավայի բաներ ես անում։ Քո հետ են կապված։ Դրա համար ընդգծված Արցախի բարբառով են ասում։ Ես հələ մի շնորհքին արցախցի չեմ տեսել, որ Հայաստանի Հանրապետությանը Արցախից կլինի, որտեղից կլինի, ամբողջ հայությանը դիմի ու իր խոսքը չկառուցի գրական հայերենով։ Ինչքանով որ դա ստացվում է։ Մարդիկ իրանց խոսքը կազմում են գրական հայերենով, հնարավորինս։ Ակցենտը զգացվում է, ինչպես որ մեզանից յուրաքանչյուրի ակցենտը զգացվում է։ Ու Նիկոլ Փաշինյանը մի առանձին տեղ ասում է, ով որ Ղարաբաղի ակցենտով մոտեցավ, դա պաշտոնական հայտարարություն է խտրականության եւ ատելության խոսքի։ Նորմալ երկիր լիներ Հայաստանը, թռել էր պռոբկի պես այդ արտահայտության համար։ Որովհետև եթե դու մարդկանց որևիցե խումբ, որևիցե բնական հատկանիշով կամ ոչ բնական, չգիտեմ, մշակութային եւ այլն, հատկանիշով առանձնացնում ես, առանձնացնում ես, սորտավորում ես, դա արդեն խտրականություն է եւ ատելության խոսք։ Իսկ Նիկոլ Փաշինյանը արցախահայության նկատմամբ բազմաթիվ անգամ վերջի օրերում հատկապես բազմիցս խտրական եւ ատելության խոսքի քարոզ է անում։ Իր ռեյտինգը փրկելու համար, որպեսզի մաքրագրի իր վրա եղած այդ պատերազմական մեծ հանցագործությունը, ազգի նկատմամբ թույլ տրված պատերազմը չդադարեցնելը, հետո էլ այդ իր ստորագրած փաստաթղթերը։ Ուզում եմ, թազա մեղավոր ա ճարե, նախկինները որպես մեղավոր էլ չի աշխատում։ Իրա զբրոդը, կրկնում եմ, չի ուտում այդ կուտը այդքան լավ։ Հիմա որոշել է ատելության մի հատ ուրիշ առանցք գտնի։ Ամբողջ ազգը թուրքի դեմ ատելության վրա էր համախմբվել, ինչին էլի համաձայն չեմ։ Ընդհանրապես ատելության շուրջ համախմբելը ստացվում է, տեխնիկապես աշխատում է, բայց երկարաժամկետում վատ տեղ է տանում։ Հիմա սա որոշել է, դե ինչ անի, թուրքը բարեկամ է, ադրբեջանցին ընկեր է, մեր անվտանգության երաշխավորն է դառել Ադրբեջանը այլևս։ Հիմա ում թշնամի սարքեն։ Ոնց որ թե Սերժը չի ներկայացրել թեկնածություն, ընդհանրապես իր կուսակցությունը չի մասնակցում։ Քոչարյանը դե ժողովուրդը տենում է, որ Քոչարյանը, Սամվել Կարապետյանը մեծ բան չունեն առանձնակի մեղադրելու, այնպես ինչպես Ռոբերտ Քոչարյանի, Սամվել Կարապետյանը իր ահռելի մեղքերն ունի, իրավապահ համակարգն է։ Մի շաբաթով դատախազությունը տուր, տես ոնց ալնում։ Տես Սամվել Կարապետյանից ստառը կմնա քաղաքական դաշտում։ Տես կմնա, մի շաբաթով դատախազությունը տուր։ Ընդհանրապես դրանցից բոլորից իրանց անվան առաջի տառերը տես կմնան քաղաքական դաշտում, որ բերել ես ընտրությունների, քաղաքական դաշտը լցել ես իրանցով, ինքդ նրանց ռեկլամն արել ես, հիմա մեզի վախացնում ես իրանցով, կեթած քո գեղում, գեղամիջում քո գեղցիկին կվախացնես այդ քո բոբոներով, եռագլուխա, քառագլուխա, չգիտեմ քանի գլուխա։ Հիմա նոր ատելության առանցք ա, թե ու պիտի լինեն ղարաբաղցիները, ու փորձում է իր ընտրազանգվածին համախմբի, կոնսոլիդացնի ղարաբաղցիների նկատմամբ եղած ատելության շուրջ։ Արա անգեր, դու ինչքան բայի տղա պիտի լինես, որ տես բան անես։ Ինչքան պիտի քո արուններ, քո երակներով պիղծ արուն հոսի, որ դու տես բան անես։ Պարզ տեխնոլոգիա է, պարզ, պղծված տեխնոլոգիա է։ Ինչքան ճիվաղ կա պատմության մեջ, այդ տեխնոլոգիան օգտագործել են։ Ու հիմա դու որոշել ես այդ տեխնոլոգիան օգտագործես արցախահայության դեմ, հա? Ուրիշ էլ թույլ ուրիշ մեկը չկա, հա? Այդ ում Ալիևի, Էրդողանի, մյուսի առաջ սենց կուչ ա գալի, գալիս աստե յուրայինների առաջ, դու ով ես, որտե ես աշխատում, Արտուր Օսիպյան, չգիտեմ, յանի չես ճանաչում։ մարդիկ կան, որոնք ասում են հարց տալու ձևը լավը չէր։ Մեր քրֆելով պիտի այդ հարցը տար, այդի նորմալ կլիներ։ Դրան արժանի է Նիկոլը։ Եթե չգիտեք, իմացեք։ Այս ազգում մի քանի 100,000 մարդ դրա աչոտը կարա տա։ Նիկոլը ինչ խոսքի ասես, ինչ վերաբերմունքի ասես արժանի է։ Գոյություն չունի վերաբերմունքի մի տեսակ, հարց տալու մի ձև, որ Նիկոլին չի կարելի տալ։ Եթե փորձում եք արդարացնեք այն Բ-ի տղությունը, որ ազգ իր ընտրազանգվածին կոնսոլիդացնում է, հրահրելով ատելություն արցախայության նկատմամբ։ Եթե սա փորձում եք մի ձև արդարացնեք, ցանկացած ձև, ապա ասեմ իմացեք։ Նիկոլին հասնում է ցանկացած դիմելաձև։ Օգտագործելու են ու դեն շպրտեն, պարոն Փաշինյան, դուք էլ ինձնից լավ գիտեք։ Օգտագործվել եք, ինչքան հնարավոր է, մի քիչ էլ են ուզում քամեն ու դեն շպրտեն։ Դուք էլ գիտեք, ովքեր դուք էլ գիտեք։ Այսինքն ասեմ, ես որ հյուրընկալել էիր ես վերջերս, մի քանի օր առաջ։ Այ այդ սաղ սաստավը։ Դու էլ գիտես, որ օգտագործելու են ու դեն շպրտեն։ Յանտուր։ Յանտուր, սիրուն նահանջի ճանապարհ կազմի։ Ես կարամ ինձ տրամադրեմ ու ատելություն չզգամ քո նկատմամբ։ Բայց դիմացը պիտի վճարես։ Ինչ։ Էս ռուսա զանգված օլիգարխոտ ընդդիմությունը իրա փողերով սրանք արդեն իսկ սրանց նորմալ իրավական պատասխանատվության ես ենթարկում, մեր պեսներին տեղեկատվական բլոկադայից հանում ես, այսինքն դադարեցնում ես տեղեկատվական բլոկադան, որ մեր վրա կա, դադարեցնում ես։ Մնացածը կանենք ոնց պետք է, ոնց ճիշտ է։ Ձեզ մոտ ԱԱԾ-ում պապկաներով ամեն մեկից վրա սենց եկա գործերը կա։ Դուք շան պես, դուք էլ չիմանաք, դուք вообще գնացեք ձեր այդ ովքեր որ կան, դրանք գիտեն, շան պես գիտեն ով ով է, ով ինչ է շնչում, ով ինչի է ունակ, ով ոչ մի դեպքում ինչի ունակ չի։ Տեղեկատվական բլոկադայից հրաժարվում եք եւ այս ազգի իրական էլիտան, օղնուծուծով էլիտան, թույլ եք տալի, թույլ եք տալի, դուք նահանջում եք, թույլ եք տալի, որ մենք գանք մեզ հասանելի դաշտը տիրություն անենք։ Դա ծանր բեռ է, բայց էս ա ձեր հնարը, փրկությունը։ Դուք էլ օրենքի տառին համապատասխան ձեր պատիժը ստանում եք։ Ցմահ, ասենք թե, վատ տարբերակ չի ասեմ։ Ցմահ ազատազրկվելը վատ տարբերակ չի։ Ձեր դեպքում։ Պարոն Փաշինյան, մատների արանքով մի նայ ես ասածներիս, լուրջ բան եմ ասում։ Քո իշխանություն պահելու խաթր երկրին նա զիջումներ տալի, զիջումներ անում ու առաջիկայում պիտի տա։ Խաղաղության դարաշրջանի հեքիաթով երկիրը մտցնում ես Արևմուտք Ռուսաստան պատերազմի մեջ, այն էլ իր ձևով փորձում ես։ Փորձելու են։ Քո շեֆերն են փորձելու։ Թարգեք ախպոր պես։ Էս ազգը շատ է տանջվել, տառապել, տենց եւս մի անգամ մի հատ ավանտյուրայի մեջ մի քանի տարով ներգրավվելու համար։ Թարգեք, թողեք էս երկիրը երկիր սարքենք։ Սիկտիր ելեք, կարճ ասած, թողեք էս երկիրը երկիր սարքենք։ Դուք ու ձեր բերած այդ Forbes-ի ցուցակի սաստավով։ Հայդը։ Ավելի լավ բարեմաղթանք ձեզ չեմ կարող տալ։ Ուղղակի սիկտիր եղեք։ Այսքան բան։ Ու դա ձեր համար կլինի լավագույն տարբերակը, լավագույն։ Ու հիմա դուք այդ շանսը ունեք։ Դուք էլ ձեր են հայելային արտացոլանք ռուսական տարբերակն էլ։ Սաղը այդ տարբերակն ունեք։ Գնացեք էլի։ Այս տեղեկատվական դարում այն 25%-ը, այն որ քվեարկել է, այն 25%-ը սենց երկար չի գլուխը կախ յոլա է թալու։ Այն 25%-ը մի օր համբերահատ է լինելու։ Իսկ այն 75%-ին սկսեք գրել կարդալ սովորելուց։ Ես այսօր միգուցե շատ մարդկանց վիրավորեցի։ Եթե դուք ինքնասիրություն ունեք ու վիրավորվել եք, ուրեմն ահագին հույս կա։ Եթե դուք վիրավորվել եք, ինքնասիրություն ունեք, ուրեմն ահագին հույս կա։ Ուրեմն շնորհավորում եմ ձեզ, ձեր մեջ դեռևս վերջնականապես չի մեռել մարդը, բանականը, քաղաքացին, citizen-ը, ոնց ասեմ, քաղաքացին, ոչ թե քաղաքաբնակ։ Թերևս այսքանը։ Շնորհակալություն ինձ հետևելու համար։ Միշտ նոր հանդիպում։ Բարի գիշեր։